նշեցնել, որ այս նախագծերի փաթեթի ընդունումը բխում է դեռևս այս տարվա սկզբին ընդունված կառավարության կողմից հաստատված տնտեսական արձագանքման ծրագրից և գործողությունների պլանից, որով նախատեսվել են մի շարք տնտեսական ծրագրերի իրագործում, այդ թվում գյուղատնտեսական նոր բարձր ավելացված արժեք ձևավորող ընտրված մշակաբույսերի աճեցման և վերամշակման համար անհրաժեշտ նախապայմանների ձևավորումն է, և որի շրջանակներում առաջարկում է գյուղատնտեսական նոր մշակաբույսերի արդյունաբերական կանեպի աճեցման և հետագայում վերամշակման նպատակով ապահովել դրանց մշակության գործընթացը, և բոլոր կարգավորումները վերաբերում են արտադրական և արդյունաբերական կանեպին։ Ընդհանուր առմամբ կարգավորում այս մշակաբույսը օգտագործվում է բազմազան ոլորտներում և բազմազան ապրանքատեսակներում, ինչպիսիք են օրինակ տեքստիլը, ավտոմոբիլային արտադրությունը, կահույքի մեջ է օգտագործվում, թղթի, շինանյութի, խնամքի պարագաների, բժշկության մեջ։ Եվրոպական միության տարածքում արդյունաբերական կանեպի վերաբերյալ կարգավորումները մշակված են միասնական գյուղատնտեսական քաղաքականության շրջանակներում դեռևս 70-ական թվականներից գյուղատնտեսության ոլորտը դիվերսիֆիկացնելու նպատակով։ Ներկայումս ԵՄ տարածքում կանեպի մշակությամբ զբաղվում են 21 երկրներում, ընդ որում 1 հեկտար տեխնիկական կանեպի վերամշակումից կարելի է ստանալ միջինը 75-ից 210 լիտր CBD յուղ, 6 տոննա ծղոտ, որը կարող է վերածվել մոտավորապես 1.5 տոննա մահրաթելի։ Արդյունաբերական կանեպի մշակությունը թույլատրված է նաև Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգների մի շարք նահանգներում, Չինաստանում, Իսրայելում, Կանադայում, Ավստրալիայում և այլ երկրներում։ Առաջարկվող կարգավորումներով Հայաստանում թույլատրվում է արտադրական կանեպի հետ կապված գործունեությունը, անսնավորապես թույլատրվելու է արտադրությունը, այդ թվում մշակությունը և վերամշակումը, թույլատրվելու է ներմուծումը, արտահանումը և մեծացախ առևտուրը համապատասխան լիցենզիայի առկայության դեպքում, և խոսքը դեռևս միայն մեծացախ առևտրի մասին է գնում, պարոն վարչապետ, քանի դեռ մենք մեր վերաբերմունքը չենք արտահայտել ներքին շուկայում տվյալ ապրանքատեսակների հետ կապված։ Նախատեսվում են լիցենզավորման առանձնահատկություններ, հստակ կանոնակարգելով այն պարտադիր չափանիշները, որոնք անձը պետք է բավարարի լիցենզիա ստանալու համար, հստակ սահմանվում է լիցենզավորման ենթակա գործունեության քվոտավորման պահանջ, սա բխում է ՄԱԿ-ի կոնվենցիայից, որը մենք ստորագրել ենք, սահմանվում է լիցենզավորված անձանց գործունեության նկատմամբ վերահսկողության իրականացման իրավական կարգավորումներ, և ոլորտը բավականին, այսպես ասած, վերահսկողության առումով և իր բյուրոկրատիայի առումով մի փոքր ավելի բարդացված է լինելու, հաշվի առնելով բոլոր ռիսկերը։ Արտադրական կանեպը մշակաբույս է, որում կանաբիդիոլի պարունակությունը գերազանցում է տետրահիդրոկանաբինոլի պարունակությունը, ընդ որում այդ THC-ն, տետրահիդրոկանաբինիոլը, տոկոսային պարունակությունը նմուշավորված զանգվածում հավասար կամ ցածր պետք է լինի 0.3%-ից, և այդ պայմաններում համարվում է, որ վերջինիս տոկոսային ցածր պարունակության շնորհիվ աճեցող նյութը չի ունենում հոգեմետ ազդեցություն և չի կարող օգտագործվել որպես թմրամիջոց։ Կարգավորումները նաև վերաբերում են, թե որ ինչպիսին պետք է լինեն սուբյեկտները, քրեական որ հոդվածներով պատիժկրած անձինք չեն կարող լինել մասնակից տվյալ ընկերություններում, բավականին տենց խիստ կարգավորումներ ունենք, ունենք քվոտավորման պահանջներ, լիցենզիաները տրվելու են 10 տարի ժամկետով, երկարաձգման հնարավորությամբ, և 2 առանձին լիցենզիաներ են գործելու արտադրության համար առանձին, ներմուծման, արտահանման և մեծացախ առևտուր իրականացնելու համար առանձին լիցենզիա է գործելու, ընդ որում անձը կարող է զբաղվել այս գործողություններից մեկով կամ մի քանիսով միանգամից։ Արդեն ասացի, որ որոշակի արգելքներ և սահմանափակումներ են կիրառվելու
մասնակիցների հետ կապված, մասնավորապես մասնակիցները փոխկապակցված անձինք, իրական շահառուները եւ աշխատակիցները չեն կարողանալու զբաղվել տվյալ գործունեության տեսակով, եթե ունեն դատվածություն թմրամիջոցների կամ հոգեմետ նյութերի հետ կապված հանցագործության համար, անկախ դատվածությունը հանված կամ մարված լինելու հանգամանքից, ենթարկվել են պատասխանատվության թմրամիջոցների կամ հոգեմետ նյութերի հետ կապված վարչական իրավախախտման համար եւ մի շարք այլ դեպքերում։ Բաղականին լուրջ վերահսկողության համակարգ է նախատեսվում արտադրական կանեփի արտադրության, ինչպես նաև արտանման ներմուծման կամ մեծածախ առևտրի ոլորտում ապօրինի շրջանառության կանխարգելման նպատակով եւ այդ վերահսկողությունը իրականացվելու է տեսչական մարմինների կողմից, նաև այլ մարմինների կողմից, իրենց իրավասության շրջանակներում, մասնավորապես ենթադրվում է ոստիկանության ներգրավվածությունը գործընթացում։ Բավականին բարձր պետական դուրքի դրույքաչափեր են նախատեսվում տվյալ գործունեության համար, այստեղ իհարկե հիմնական հիմնավորումը կայանում է նրանում, որ վերահսկողության վրա պետությունը էական գումարներ է ծախսելու եւ տեսչական մարմիններում նոր կարողություններ պետք է ստեղծվեն, լաբորատորիաներ պետք է վերազինվեն եւ ինքը որոշակի հաճախականությամբ այդ վերահսկողությունը իրականացնում է, իրականացնելու է եւ մի թիվ ասեմ մոտավորապես մի տոննա հումքի արտահանման համար ամեն նոր տոննայի համար 1 տոննայից ավելի դեպքում գործելու է մոտավորապես 60 միլիոն դրամ դուրքի չափ, բայց նաեւ հաշվի առնելով տվյալ ոլորտում եկամտաբերության մակարդակը, կարծում եմ դա նույնպես հնարավոր մոդել է եւ տվյալ ոլորտում գործունեությունը իրականացնող ընկերությունները պետք է որ կարողանան այդ դուրքի չափերը վճարել եւ բավարարեն այն պայմաններին, որոնք որ առաջադրվում է։ Լիցենզիաների գործողության ժամկետի երկարաձգման կամ լիցենզիաների վերաձևակերպման համար գանձվում է նույն չափով պետական դուրք, որը նախատեսված է տվյալ լիցենզիաների համար, եւ ընդհանուր առմամբ սա օրենսդրական փաթեթներն են։ Հետագայում մենք ենթաօրենսդրական ակտերի քննարկման շրջափուլում, կառավարության որոշումների շրջափուլում շատ ավելի մանրամասնված կարգավորումներ ենք ունենալու։ Այս նախագծերի փաթեթը նույնպես առաջարկում է ճանաչել անհետաձգելի, որպեսզի նաև կառավարության որոշումների ընդունման պարագայում ունենան հնարավորություն այս տարվա վերջին կամ հաջորդ տարվա սկզբին արդեն ունենալ իրական ծրագրեր այս ոլորտում։ Շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ հարցեր։ Համեցեք։ Շնորհակալություն։ Հարց ունեմ պարոն Ավինյանին, պարոն վարչապետ։ Մենք անցած տարի ունեցանք այս բնույթի մի քրեական գործ, եւ այդ քրեական գործի քննության ընթացքում բավականին բարդությունների հանդիպեցինք, այսինքն պայմանավորված եւ ձեր կողմից մատնանշված իր պարունակության, դրան ու դմիրանութի առկայության եւ վերահսկողության։ Ինձ ուղղակի հետաքրքրում է այդ կարգավորումների ընթացքում նաև քրական գործից, այսպես մեր համար հայտնի դարձած խնդիրները, նախագիծը մշակողների համար հայտնի եղել են, այս շահագրգիր քննարկումները իրականացվել են եւ հաշվի առնվել են այդ խնդիրները, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, իրականում այո, որոշ մանրամասներ տվյալ պրոցեսների հետ կապված տեղյակեղել են, այս պրոցեսում ներգրաված են եղել արդարադատության նախարարությունը, նախարարությունը բոլորին ուղարկվել է։ Մենք կարծում եմ այն խնդիրների մասին, որոնք դուք բարձրաձայնում եք, արդեն ենթաօրենսդրական նախագծերի շրջանակում պետք է անդրադառնանք և կարգավորումները վերահսկողության հետ կապված, լաբորատոր փորձարկումների հետ կապված արդեն մանրամասնվելու են հենց ենթաօրենսդրական ակտերում։ Եվս մեկ անգամ կարծում եմ կարող ենք քննարկել Պանդավցյան, որովհետև փաստացի այն փորձը, որի միջով դուք անցել եք, կարծում եմ այո, օգտակար կարող է լինել հետագայում կանխարգելելու ռիսկերը, բայց ուզում եմ նաև շեշտել, որ այստեղ խոսքը գնում է, եթե ես չեմ սխալվում, դա բաց դաշտում աճեցվող
արտադրական կանեփի մասին էր, մենք դեռևս այդ քայլին չենք գնում, այսինքն այդտեղ մի քիչ ռիսկերը ավելի մեծ են, եւ այս կարգավորումներով թույլատրվելու է միայն փակ տարածքներում հստակ մոդուլավորված արտադրություններ, որոնք որ որոշակի ստանդարտների համապատասխանում են, այսինքն ռիսկը էականորեն նվազում է, այսինքն եղանակային պայմանները մեր երկրի այդքան մեծ ազդեցություն չունեն այդ THC-ի չափականակի վրա։ Հարգելի գործընկերներ, մենք ըստ էության նոր ոլորտ ենք մտնում եւ այստեղ ենթադրել, որ մեկ գործողությամբ մենք միանգամից այս ամեն ինչը կկարգավորենք, այդքան էլ իրատեսական չի, բայց ես նկատի ունեմ ոչ թե պրոցեսը գնա հետո տեսնենք ինչ կլինի, այլ ընթացս քննարկումների եւ ազգային ժողովում եւ միջգերատեսչական եւ սայնց հետո ենթաօրենսդրական ակտեր պետք է ընդունվեն, այդ բոլոր ակտերը պետք է պատշաճ ազդեցության գնահատում անցնեն, ռիսկերը հաշվառվեն, նույնականացվեն, ռիսկերի կառավարման մեթոդները գործի կազմը հստակեցվի, եւ այո, շատ կարեւոր է, որ պարոն Ավինյանը նշած է, որ ըստ էության, եթե շատ կոպիտ ասենք, մենք հիմա այս որոշումներով, այս պրոցեսով մտնում ենք կանեփի արդյունաբերական կանեփի արտադրամասերի թույլ տվության, որովհետև դրանք ըստ էության արտադրական տարածքներ են, այսինքն ոչ թե ուղղակի դաշտերում ցանում են կանեփ, այլ դրանք իրոք արտադրական տարածքներ են եւ կարելի է տեսնել համացանցում աշխարհում ինչպես է դա տեղի ունենում եւ ըստ էության գործարաններ են, ջերմոցներ, գործարաններ, այդ տիպի կառույցներ, որոնք կարող են լինել ամենաբարձր աստիճանի վերահսկողության ներքո, եւ այդ կառավարությունը բոլոր լծակները պիտի ունենա, որպեսզի այդտեղ որևէ այլ զարգացում թույլ չտա, եւ լիցենզավորումը, ընդհանրապես այն ֆինանսական պահանջները եւ որակական պահանջները, որոնք դրվում են, դրանք բոլորը հնարավորություն կտան, որ մենք երաշխավորենք որևէ հարակից նեգատիվ էֆեկտից։ Առաջարկում եմ քվեարկել հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։